Երբ սովորական մի բարի լույսից աշխարհն ավելի բարի է դառնում, ինչու են մարդիկ աշխարհը խառնում և ինչ են ուզում մեկը մյուսից, երբ կա աշխարհում երաժշտություն և կա երկնքի ու հողի միջև մի կապույտ կապույտ, մի կանաչ կարմիր անիմանալի հրաշք հաշտություն, էլ ինչ ես ուզում դու այս աշխարից գրողի տարած ինքնապաշտություն, դու ոգու ծարավ ու երաշտություն։ Փոխանակ ինքդ քո եսին բախվես, կրունկի վրա ճռինչով բացվես, լցվես աշխարով այս հրաշալի և այս աշխարի երաժշտությամբ, ճգնում ես լցնել աչքերն աշխարի քեզնով, քո եսով, քո երաշտությամբ։ Դու որ չես ուզում ճանաչել ոչինչ, դու որ կարող ես այս երկինքը ջինջ, այս գետինքը տալ մի կաթիլ փառքի, ըստ իմ գոյության սրբազան պարտքի, ես քեզ լավ գիտեմ, ճանաչում եմ քեզ այս լավ աշխարհքը խառնող մատներից, աչքից, ականջից և մինչև անգամ քո յոթը պորտի մազարմատներից, ճանաչում եմ քեզ, բայց ամեն անգամ, ամեն ինչ տեսած իմ ճանապարին, առնելով լույսը ու տալով բարին, նույն հարցն եմ տալիս ինձ ու աշխարին. Ինչու են մարդիկ աշխարը խառնում և ինչ է ուզում մեկը մյուսից, երբ իրար մաղթած մի բարի լույսից, աշխարն ավելի բարի է դառնում։